դպրոցների անհիմն օպտիմալացումը կանգնելու է ամբողջությամբ։ Ես ասում եմ ամենապատասխանատու ձևով։ Օրինակը բերեմ Դավիթ Բեկի հետ կապված Սյունիքի։ Սյունիքում ամենամեծ օպտիմալացումներն են։ Դավիթ Բեկ գյուղը մենք գնացել ենք, մարդու հետ խոսում ես, ես գյուղերում Սյունիքի կապանի բոլոր գյուղերում եղել եմ եւ պատկերացնում ենք ինչպես է ամեն ինչը, աշխարհագրությունը, ամեն ինչը։ Դավիթ Բեկում մարդու հետ խոսում ես, դպրոցը պատմական նշանակություն դպրոցը է, Արամ Մանուկյանն է հաճախել այդ դպրոցը ավարտել։ Արամ Մանուկյանի դպրոցն է։ Մենք այս դպրոցը ոչ թե պետք է փակենք, պետք է աշխարհին բերենք այս դպրոցը, որ գան, տեսնեն, թանգարան պետք է մի հատ կողքը կառուցենք, որ գան, տեսնեն, մեր երեխեքին հիանան։ Ասում են բանա, բնակչություն չկա, երեխեքը քիչ են, երեխեքը քիչ են շատացրեք, այնպիսի ծրագրեր արեք գան, բնակվեն ավելի շատ, բազմազավակ ընտանիքները խրախուսենք, մարդիկ գան, ապրեն, սա է կարևորը։ Բայց Դավիթ դպրոցը փակելը նույնն է, որ նպատակային գյուղ դատարկես։ Դավիթ Բեկցին ճիշտ է ասում, խոսում ես մարդու հետ, ասում է ես գնամ Արծվանիկ, Արծվանիկի դպրոց են տանում, չէ՞։ Արծվանիկի ճանապարհը հատուկ մի քանի անգամ անցել եմ, որպեսզի հասկանամ, երեխեքին կկարողանան տանեն դպրոց, թե չէ։ Ես Դավիթ Բեկում գամ ապրեմ, ինքս էլ անվտանգության, իմ երեխու անվտանգության համար վստահ չեմ լինի։ Ոչ մեկը այդ երեխեն ձմեռով գա, ինչ տրանսպորտով գա, այդքան գնա, ցուրտ, ո՞նց է գնալու այդ երեխեն։ Ծնողը կես մոտ կդառնա միջև գնա գա, որ մեկը չի կարողանա դա գիտակցել։ Ավելի լավը ծնողը մտածում է շատ ճիշտ։ Ես ավելի լավը կամ գնամ Կապանում ապրեմ, կամ գնամ Արծվանիկում ապրեմ։ Արդյունքում ինչ ենք ունենում Դավիթ Բեկ գյուղը, որը դատարկվեց։ Հələ նայեք ինչ արժեք, Դավիթ Բեկ անունը վրան։ Մեր պատմական արժեքներից մեկն է, հպարտանում ենք Դավիթ Բեկով ամեն քայլափոխի։ Արամ Մանուկյանի դպրոցը, էլի հիանում ու հպարտանում ենք ամեն օր, մեր ձեռքով դատարկում ենք, այս ինչ բան է։